Շուտ կոչեն, ես գյուղում մարդ չեր մնա։ 1300 մետր սեփականաշտորում, 1200 մետր տնամերձ, մի տուն կա 10 հոգի են, դրանով չեն կարող ապրեն, հաստատ։ Ում էլ ուզում եք հարցրեք։ Այդքան հող ունեն, մեր սեփական հողերը մեզ արենդով են տալ են, վաճառում են, հա, ջուրը կա, ջուր չկա ասում են, իրանց համար ջուր կա, հողն էլ, մեր գյուղը ամենաշատ տարածք ունեցող, հողաբաժին ունեցող գյուղն է։ Որ այսօր բաժնեն ամենքին հեկտարից ավել հող քաշնի։ Դնում արենդով վաճառում, սեփական վաճառում իրանք։ Եսի այնտեղ տղյակներ սարքում, բան անում, մենք էլ քյասի ծեծ ապրում ենք։ Շատ փառք ասու, ես ոչինչ էլի Աստծով եմ հարուստ, շատ մեզ ժողովրդել են այսօր Աստծով հարուստ, որ այսօր շնչում են, թե չէ ֆինանսապես լրիվեց սննկենք։ Փառք ասու։ Այսօր մենք պահանջում ենք արդարություն գոնելնի։ Գոնելնի այս հեղափոխությունից հետո գոնե մի քիչ արդարություն լինի։ Մենք իրան ասում ենք մարդավարի հել գնա։ Եթե զինվորի քարորյա պատերազմի հիվանդի փողուտողա ինքը, թող գլուխը կախը կախի, ամոթարած գնա։ Ինքը հիմա պատրաստ է, եթե այս միլիցիոներները չլնեին, պարոն Փաշինյանը անցած չլեն, իրանք հիմա այս գյուղում կռիվեն սարքի անդադ։ Ես գալեմ ընտրություն, դուք որ գյուղում եք, տեսե պասպորտը բռնեն, ընկնեն տները ավկեն, վախեցնեն մարդկանց։ Բերեն ընտրություն կատարեն, յաշիկ լցեն, ձեն տանեն։ Դուք որտեղ եք տեսե թեզ բան։ Այս գյուղը Սանիկովի երգիրն է, ընկել ենք անապատ, քյասիբության անապատ, հոգու ճգնավորության մեջ ենք ընկել։ Այս մարդիկ չեն իմանում ինչ անեն, կեսի շատ էլ վախեցած են, դուրս չեն գալեմ տներից, լվախ կա ժողովրդի մեջ, ահու սարսափ կա ժողովրդի մեջ։ Ես նարկոտիկ իմ կյանքում չեմ օգտագործել, տղա եմ, կարամ ասեմ օգտագործել եմ, բայց հա բաժին էին տանում, լուսը չբացված բաժին էին տանում նարկոտիկի համար, իրիկունը փակված նորից տանում են կռվի համար։ Ինչա մեզ կոդրեն, ինչա մեզ կոդրեն, այ հիմա կողից լսում եմ, որ ժողովրդասպի մեզ էլ են տարել, ինչա կոդրեն են դիմադիր ուժը, որտեմ իրանց կողմնակից չեն, ապրեք ժողովուրդ, որ հելել եք, եսի մեր հմարա, մեր երեխեքի հմարա։ Հայրան երկար գիծը, որտեղ գնումա պոեզները մեր կանգար Զարտոնքի համայնքին, պատկանումա Զարտոնքի համայնքին, բայց գծի այն կողմնա, այսինքն չի պատկան Զարտոնք համայնքին։ Մենք ժողովրդով հոսանքի հարցերա, պրովուտների հարցերա լուծում ենք, ժողովրդի հավաքվում ենք փողը, ժողովրդի հարցերը լուծում ենք, շոշերը բերում ենք, բուդուզերը շոշը բերում եմ, դզում եմ, ես իրան եմ դիմը, եթե տղա ես արի դեմս կայնի ասա, ասա չեմ արե, եթե ինքդ կա տղայա, բուդուզերներով դզում ենք, ավազը լստում ենք, շոշերը դզում ենք, բայց երկու մեքենա ունեմ, հարգը մուծում եմ գյուղապետարանը, ուր ա գնում այդ փողերը, ում մոտ ա գնում, հեսա կետանք նկարահանման, եթե շոշերով ձեր մեքենաները կետա, եթե չջարդվի, դուք կանգնեք նայեք, եթե նկարահանեք տեսեք, ինքը սրբություն չունի այդ բարերի վրա, ինքը չի կարա պատասխան տա, ինքը պետքա գա, այդ կայարանը մենք միշտ ասել ենք, Զարթոնքից առանձին ա եղել կայարանը, հետո մենք մեր հմար արել ենք, մեր սեփական փողերով։ Ժողովուրդ ճիշտ է թե չէ։ Այո, այո։ Ով չգիտի, որ կայարածիկ առանձին իրաց հմար արել են իրաց սեփական փողերով։ Գյուղապետարանը մի լումա դրել ա։ Խոլերայի վաստ ասա, խոլերա անգելեր, հեսա գյուղը փակել են, կայարանը չէին փակել։ Կայարածիկ ազատ է ժողովուրդ են, ուրիշ չէ։ Ուրեմն ժողովուրդ ջան, մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդին եմ դիմում,
Ամեն մի գյուղական համայնք պետք է պայքարի իր հողի համար, որտե ապրում է, ստեղծում է, որ իր թոռն էլ ապրեն նույն տեղը, մեր հողն ու ջուրը սա է, մենք գնալու տեղ չունենք, ես չեմ թողա իրազ նման թալանչիներին, ու թողամ ես երեխեքիս առնեմ դուրս գա, ես պետք է ապրեմ ստե, իմ պապական հողն ասա, իմ պապը 50 տվից մտել աստե, ապրել աստե, ես եմ պետք է ապրեմ ստե, իրա նման 1000 նեղնի։ Պարոն Մարս, պետք է դեղություն քաշեք, գիտեմ մաշտեք կջարդվի, բան կանի դե ոչինչ, մենք մեր մաշտեքով կանք կբերենք հետագա ընթացքը ձեզ, բայց մենք հաճախեք, խնդրում ենք։ Նայ մեկ ժողովուրդը վախեցած են, այսօր պետք է հելնեի շատ ժողովուրդ, այս գյուղը վախ կա։ Մյատ էտի շուտ ամպոպե։ Ասկ չեք տալիս, մենք վերա դասին են, գնում եք արդեն վերը։ Մենք կդնենք երկաթգիս կփակենք, այրուղի կփակենք, չհասնի այդ աստիճանների, պարոն մարզպետ, պարոն ղեկավարներ, եթե լսում եք մեզ, խնդրում ենք, արեք այս հարցին լուծում տվեք, էսի այդ ձև հարցի լուծում չի, էսի քրեական գործ է, բան է, լմյա տարեք տեսեք ինչ է կատարում, այդ ձեր ամփոփերը մի քիչ չուչու տարեք։ Ժողովուրդ ջան, տղեր ջան, ես ոստիկաներ ջան, դուք մերն եք, այսօր իրավիճակը փոխվի երկրում, ոչ մեկ իրավունք չունի ձեզի վիրավորելու կամ ձեր խոսքը չհարգելու, ատենց եթե մեր կողմից մի հատ մարդ կլինի, ես ձեր հետ միասին ինչ պետքա կանենք, դուք ձեր եք մեկնել մեզի, մենք էլ ձեր ենք մեկնել ձեզի, ուրեմն մենք պայմանավորվեցինք, մեկ էլ մի բան եմ ուզում ասեմ, երեկվա որ եկավ տվյալ հանձնավորությունը, ուզեցավ խփեց, ժողովուրդ ձեզի ասեմ ինքը քի խփեց, ինքը խփեց նրա համար, որ Սուրոն իրան ձեր բարձրացնել, որ շուխուր անեն, Սուրոն տեսեք 80 տարեկան մարդուն, ձերը, ուրեմն ես հարգում եմ իրան, ես ոչ մի վատ բան չեմ ասի, պրոստ է, ես ասեմ, որ պատրաստվում, դուք էլ գիտեք, տեղյակ եք, հաղորդում եք տվել, որ պետք չի ուրիշի թելադրանքով գազ գործողություն անես, պետք չի, մենք ոչ մեկի թշնամին չենք, ոչ էլ իրանք են մեր թշնամի, մենք հարգում ենք, հարց չկա, կհաշեմ իմ պապինա խփելա, մի հատ լավ արի, բայց ես ձեր չեմ բարձրի ոչ մեկի վրա։ Ժողովուրդ ջան, մենք իրար կարծում եմ հասկացանք, պայմանավորվեցի, ուրեմն ամենօր պետք չի ասենք ինչ-որ ստեղծենք, ուրեմն հանգիստ բոլորն էլ ձեր, հանգիստ ձեր ակցիա կազմակերպեց, ես դրա համար ես զարմանում եմ, դու երեք շատ ցամես նորմալ դու, իսկ ես էլ փորձում ես ինչ-որ ճիգիտի մեջ արել, որը խորուր չեմ տա, պետք չի։ Հա, հա։